Marspetani Zoam Hagortumn e Barevtsez. Անցածապատ աշխատանքային մեկնարկը, ինչպես միշտ տրվել է խորհրդակցությամբ, առողջապահության և սոցիալական ապահովության վարչության պետ Սամվել Լամբարյանը Լոռու Մարզպետին տեղեկացրել է, որ մարզի առողջապահական ընկերություններում այս տարվա նոյեմբերի 1-ի դրությամբ առկա է 27.848.000 դրամ կրեդիտորական պարտք։ Տեղեկացվել է, որ նոյեմբերի ամսվա ֆինանսավորումից և առողջապահական կազմակերպություններում առաջացած լրացուցիչ ծախսերի մասնակի փոխհատուցման նպատակով Հայաստանի կառավարության կողմից 59.000.000 դրամ տրամադրելու դեպքում մարզի առողջապահական ընկերություններում բացի հոգեբուժական ծառայությունից այլևս պարտքեր չեն լինի։ Քննարկված մյուս հարցերի վերաբերյալ Սարգիս Կոկորյանի տեսանյութում։ Մարզի ղեկավարը տեղեկացրեց, որ կառավարության որոշման նախագիծը մշակվել ըստ որի փարոսհամակարգում անապահովության նիշը, որի դեպքում քաղաքացիները առողջապահական հիմնարկներում կարող են օգտվել անվճար և համավճար ծառայություններից, այսուհետ 36-ի փոխարեն սահմանված է 30 միավոր։ Բուժհաստատություններին կտրամադրվեն լրացուցիչ ֆինանսական միջոցներ, որի արդյունքում ավելի շատ թվով քաղաքացիներ կկարողանան օգտվել արտոնություններից։ Խորհրդակցության երկրորդ հատվածում ֆինանսական և սոցիալ-տնտեսական զարգացման վարչության Սևակովանիսյանը անդրադարձավ հարկերի հավաքագրման արդյունքներին։ Նոյեմբերի 15-ի դրությամբ սեփական եկամուտների հավաքագրման ամսվա ցուցանիշը պլանի դիմաց կազմել է ընդամենը 33%, գույքահարկինը 35.7%, հողի հարկինը 33%։ Ընդհանրապես մուտքեր չեն ունեցել Գուգարքի և Տաշիրի տարածաշրջաններում 4-ական համայնք, Ստեփանավանում 5 և Սպիտակում 3 համայնք։ Թեմայի վերաբերյալ Նալբանդյանը նշեց, որ նման գործելավոճը որոշ համայնքների համար պարզապես թույլատրելի է, փոխմարզպետներին հանձնարարվեց մինչև տարեվերջ հետևողական աշխատանք տանել մարզում հարկերի հավաքագրման մակարդակը կտրուկ բարձրացնելու համար։ Բայց եթե ունենք համայնքներ, որտեղ 500.000 դրամից ավել սեփական եկամուտ ունեցող պարտք ունեցողներ կան, դիվաղուց դատան մտած լինեն, եթե իհարկե խոսքը չի վերաբերվում այս տարվա սեփական եկամուտներին։ Մենք ցանկով ստացել ենք թե իրավաբանական անձանց, թե ֆիզիկական անձանց անունները, այդ ցանկը նաև եկ առանձնացնում ենք ըստ տարածաշրջանների, համայնք ղեկավարներին պարտադրում ենք, որ իրենք մտնեն դատարան։ Տեղեկացվեց նաև, որ Մարգահովիտ համայնքում նոյեմբերի 17-ին անցկացված համայնքի ղեկավարի ընտրությունները կայացել են սահմանված կարգով։ Համայնքի ղեկավարը վերընտրվել գործող գյուղապետ Սամվել Անանյանը, ով մրցակից չի ունեցել։ Ընտրություններին մասնակցած Մարգահովիտի բնակիչների մեծամասնությունը կողմ է քվյարկել, դեմ է եղել մոտ 30 գյուղացի։ Վերընտրվելու կապակցությամբ գյուղապետին շնորհավորեց նաև մարզի ղեկավարը։ Սարգիս Գոգորյան, Արտագուրյան, Մարզպետարանի ժամ։ Աշխատանքային այցով Վանաձոր մեր կրթության գիտության նախարար Արմեն Աշոտյանը, նա նախայցելել է Վանաձորի Էվրիկա վարժարան, ապա բժշկական քոլեջ, որոնք այս տարի անցել են նախարարության ենթակայության ներքո։ Օրվա երկրորդ կեսին Աշոտյանը եղել է նաև Երևանի Պետական Ճարտարագիտական Համալսարանի Վանաձորի մասնաճյուղերում, հանդիպել ու զրուցել ուսանողների հետ, լսել վանաձորյան երկու բուհերի միավորման դեպ նրանց առարկությունները։ Նախարարը Լոռու Մարզպետ Արթուր Նալբանդյանի ուղեկցությամբ նախ եղավ Էվրիկա վարժարանում։ Մանկավարժներն ու աշակերտները նախարարի ուշադրությունը հրավիրեցին մարզադահլիճի և հանդերձարանի բացակայության լաբորատորիաների անբավարարության վրա։ Մինչդեռ կրթօջախի սաները միջազգային տարբեր մրցույթներում մշտապես բարձր են պահել Հայաստանի կրթական հեղինակությունը։ Նախարարը տեղեկացրեց, որ իր այցի հիմնական նպատակը հենց պայմաններին ծանոթանալն է և խոստացավ կարճ ժամանակում լուծում տալ խնդրին, այն է հաստատությունը տեղափոխել նոր շենք։ Նախարարը եղավ նաև Վանաձորի բժշկական քոլեջում։ Կրթության հետ կապված որևէ խնդիր քոլեջում չկա, սակայն այստեղ են նախարարին դժգոհել են, որ ավարտելուց հետո գրեթե անհնար է մասնագիտությամբ աշխատանք գտնելը։ Նախարարը խորհուրդ տվեց լավ սովորել, քանի որ բարձր որակավորում ունեցող բուժքույրն անգործ չի մնում։ Երևանի Պետական Ճարտարագիտական Համալսարանի Վանաձորի մասնաճյուղում արդեն քննարկման հիմնական խնդիրը Վանաձորի երկու բուհերի միացման հետևանքով ճարտարագիտականի դասախոսների և ուսանողների հետագա ճակատագիրն էր։ Դեմ ենք մեր ինժեներական կրթություն մատակարարող մասնաճյուղի լուծարմանը միացնումը մանկավարժական համալսարան և կողմ ենք ընդհանուր առմամբ բուհերի խոշորացմանը, բայց ոլորտային բուհերի խոշորացմանը, այսինքն ինժեներական բուհերի խոշորացում, մայր բուհի խոշորացում և միաժամանակ տարածքային առումով, մարզերի առումով ճյուղային
banere pahele. Նախարարն ասաց, որ ինքը չի եկել պատրաստի որոշումով, այլ առավելապես ցանկանում է լսել դժգոհությունները եւ հասկանալ դրանց շարժառիթները։ Ըստ նախարարի, իրենք նպատակ ունեն երկու ուսումնական հաստատությունների միավորման արդյունքում ստեղծել նոր տիպի Վանաձորի պետական համալսարան, քանի որ մարզի տնտեսական հասարակական զարգացումն ապահովելու համար մարզում գիտամանկավարժական ներուժի խոշորացման խնդիր կա։ Անկամ եթե երկու բուհերի վերամիավորում չլինի, միևնույնն է հաջորդ տարի նոր համալսարան կգործի։ Որոշումը անկախ նրանից, թե ինչպեսին կլինի, իսկ որոշումը վստահաբար կլինի, անկախ ձևաչափից, անկախ կազմակերպա իրավական ձևակերպումներից, նպաստելու է Լոռու մարզում երիտասարդության համար լրացուցիչ կրթական ծառայությունների եւ որակի եւ քանակի ավելացմանը։ Սա է մեր նպատակը։ Հանդիպման ավարտին կողմերն ընդհանուր համաձայնության չեկան։ Նախարարը տեղեկացրեց, որ ինքը կվերլուծի այս հանդիպման արդյունքները, կքննարկի մասնագետների հետ եւ կներկայացնի կառավարություն եւ ընդունված համապատասխան որոշման մասին անձամբ օնլայն տարբերակով տեղյակ կպահի բուհի դասախոսներին ու ուսանողներին։ Վիկտորիա Կարապետյան, Լիլիթ Յոլչյան, Մարզպետարանի ժամ։ Հայաստան համահայկական հիմնադրամի Վարդենիս Մարտակերտ ավտոմայրուղու կառուցում ծրագրի իրականացման աջակցելու նպատակով Վանաձորի Շառլ Ազնավուրի անվան մշակույթի պալատում տեղի ունեցավ Լոռու մարզային դրամահավաք մարաթոն, որին մասնակցել են մարզային ու քաղաքային իշխանությունների ներկայացուցիչներ, կրթօջախներ, կազմակերպություններ, անհատներ եւ այլն։ Վաղ առավոտից մշակույթի պալատը մարդաշատ էր։ Լոռու մարզի տարբեր անկյուններից մարդիկ շտապում էին իրենց ներդրումն ունենալ հայրենանվեր գործին։ Իմ գործընկերն է փորձել իմանալ, թե Լոռին ինչպիսի ներդրում կունենա համահայկական այս բարեգործական ծրագրում։ Առաջինը հանգանակողների թվում էր նաև Լոռու մարզի գլխավոր պաշտոնյան, բարձր տրամադրությամբ ու համբերատար Արթուր Նալբանդյանը սպասեց իր հերթին, ապա արկղը գցեց հանգանակած գումարը։ Ինչքան հանգանակեց Լոռու մարզպետը, իմացան միայն հանձնաժողովականները։ Նալբանդյանը նախընտրեց այդ հարցին չպատասխանել և խոսեց երևույթի կարևորության մասին։ Համարում եմ կարևոր, համարում եմ հայրենիքի համար օգտակար, համարում եմ հայրենանվեր գործ և յուրաքանչյուր հայ, լինելով գոնե մեկ անգամ Ղարաբաղում կամ սահմանամերձ գյուղերում, որտեղ կատարվում են աշխատանքներ համահայկական հիմնադրամի ֆինանսավորմամբ, ես համոզված եմ, որ նրանք լինելով այդ տարածքներում հպարտանում են, ոգևորվում են կատարած աշխատանքներից և հասկանում են, որ այդտեղ կա նաև իրենց աշխատանքը, այդ աշխատանքների մեջ կա նաև իրենց մասնակցությունը։ Սա է ամենակարևորը, որ ես գնահատում եմ այսօրվա միջոցառման մեջ։ Մարզպետարանի ժամին նկարահանող խումբը շարունակում է հետևել դրամահավաքի ընթացքին, լոռեցիները շարունակում են գումարներ նվիրաբերել Վարդենիս Մարտակերտ ավտոմայրուղու կառուցում ծրագիրը կյանքի կոչելու համար։ Երբ հայերը համախմբվում են, բազմաթիվ հարցեր են լուծվում։ Այսօր Վարդենիս Մարտակերտ ավտոմայրուղին կկառուցվի, վաղը Լոռու մարզում ինչ-որ ծրագիր կիրականացվի, կարևորը մասնակցությունն է, համոզված են լոռեցիները։ Հայրենիքի նկատմամբ որևէ բարեգործական միտում իրականացնելու համար նման քայլ պետք է յուրաքանչյուրը իր հնարավորության սահմաններում իրականացնի։ Նպատակը մեկն է՝ ծառայել, օգնել մեր Արցախի տնտեսական վիճակը բարելավելու, ճանապարհները, շինարարությունը, ուրեմն կառուցելու, լավացնելու։ Ու այսպես մինչև ժամը 17-ը շարունակվեց Լոռու մարզային դրամահավաք մարաթոնը։ Դրանից հետո էլ, սակայն, մարզպետարանի ժամը շարունակեց իր նկարահանումները գլխավոր հարցի պատասխանն իմանալու համար։ Խաչատրյան Մայիս, Մելիքյան Մայր, Եղիազարյան Հայկ, Գրիգորյան Սամվել, Արդարյան Աշոտ, Ջաղինյան Վալերի, Միրկոնյան Էդիկ։ Լոռու մարզային դրամահավաք հանձնաժողովի նախագահը նշում այն մարդկանց անունները, ովքեր ողջ օրվա ընթացքում ընդունեցին հանգանակությունները։ Նրանք բոլորը Լոռու մարզպետարանի աշխատագիտներ են և հենց նրանց ստորագրությամբ հաստատվեց Լոռու մարզի հանգանակած գումարի չափը։ Արդյունքները գոհացուցիչ են և նախորդ տարվա համեմատ 2 միլիոն դրամով ավելի։ Անցյալ տարի այս պահին, այսինքն անմիջապես միջոցառումից անմիջապես հետո, մենք ունեցել ենք շուրջ 8 միլիոնի ուրեմն հանգանակություն, այս տարի մենք ունենք արդեն 10 միլիոն 102 հազարի հանգանակություն, սա այս պահի դրությամբ։ Ծանրաբեռնված օրվա ավարտին դրամահավաք հանձնաժողովի ներկայացուցիչները եւս մեկ անգամ հաշվում են գումարը տեղավորում այն տոպրակի մեջ։ Այսպիսով Լոռու մարզը Վարդենիս Մարտակերտ ավտոմայրուղու կառուցման համար նվիրաբերեց 10 միլիոն 102 հազար դրամ, այս թիվը դեռևս կարող է փոխվել։ Սարգիս Գոքորյան, Արտակ Բրուտյան, Մարզպետարանի ժամ։
Նախորդ տարի ապրանքաշրջանառությունը երկու երկրների միջև կազմել է $225 միլիոն, ինչը ևս վկայում է տնտեսական լուրջ գործակցության մասին։ Դեսպանը հույս է հայտնել, որ առաջիկա տարիներին այդ համագործակցությունն էլ ավելի կխորանա և նոր հեռանկարներ կբացվեն։ Այսի հիմնական նպատակը եղել է Լոռու մարզի հետ գործակցության ոլորտների ընդլայնման հեռանկարները։ Լոռու մարզպետն էլ իր հերթին ողջունելով դեսպանին կարևորել է երկու պետությունների միջև առկա բարեկամական կապերի սերտացման անհրաժեշտությունը, համագործակցության նոր ոլորտների ընդգրկումը։ Նա համառոտ ներկայացրել է Լոռու մարզի արդյունաբերական պոտենցիալը, պատրաստակամություն հայտնելով սատարել յուրաքանչյուր ողջունելի նախաձեռնության։ Մարզի ղեկավարը հատկապես կարևորել է ուկրաինացիների մեծ աջակցությունը ավերիչ երկրաշարժից հետո Լոռու մարզում կատարած մեծածավալ շինարական աշխատանքները։ Հանդիպման վերջում կողմերի հուսանվերներ են փոխանակել։ Պաշտոնական հանդիպումից հետո Լոռու մարզպետը, Վանաձորի քաղաքապետը և դեսպանը մասնակցել են Վերբիչենկա համույթի համերգին, նվիրված համայնքի հիմնադրման 15-ամյակին, որի վերջում Վերբիչենկայի կոլեկտիվին շնորհավորագրեր է հանձնվել Արթուր Նալբանդյանի և Վանաձորի քաղաքապետի կողմից։ Եթերում մարզպետարանի ժամն է։ Լոռու մարզպետարանի ենթակայության տակ գործող Վանաձորի բժշկական կենտրոնում անցած շաբաթ կազմակերպվել է հանրային լսումներ կապված կառուցվելիք մարզային բժշկական կենտրոնի հետ։ Սարգիս Գոքորյանն է մասնակցել քննարկումներին։ Լոռու մարզ կենտրոնում նախատեսվում է կառուցել մարզային եռահարկ բժշկական կենտրոն 10,000 քառակուսի մետր մակերեսով, որն ունենալու է մի քանի մասնաշենք զինված ժամանակակից սարքավորումներով։ Սա ողջապահության նախարարության ծրագիրն է, որը կյանքի է կոչվելու համաշխարհային բանկի միջոցներով։ Հենց այս ծրագիրը քննարկելու նպատակով ներկայիս բժշկական կենտրոնում կազմակերպվել էին հանրային լսումներ, ու քանի որ բժշկական կենտրոնի ծրագիրը բոլորի սրտով էր, քննարկումները ծավալվեցին այլ ուղղություններով։ Պետք է նաև նոր մասնագետների, նոր աշխատատեղ ստեղծվի, նոր մասնագետների վերապատրաստման հարց դրվի, և այսօր մենք արդեն անդրադարձանք այդ հարցին, և տնօրենի հետ քննարկեցինք, որ հիմիկվանից է գործընթացը պետք սկսել, որպեսզի արդեն մասնագետը գա պատրաստի աշխատի այդ սարքավորումնա։ Նոր հիվանդանոցը թույլ կտա ծառայություններն առաջարկել ավելի մատչելի գներով, մինչ Վանաձորի բժշկական կենտրոնում քննարկվում է մարզային հիվանդանոցի կառուցման ծրագիրը, արդեն սկսվել են դրանից ծննդատան շինարարական աշխատանքները, որը կառուցվում է Տաշիր բարեգործական հիմնադրամի միջոցներով։ Եվս մեկ նորություն Վանաձորի բժշկական կենտրոնից՝ Լոռու մարզի բնակիչները այսուհետ պլաստիկ վիրահատություններ կատարելու նպատակով կարող են դիմել Վանաձորի բժշկական կենտրոն։ Նպատակ այն է, որ Վանաձորի բնակչությունը, ինչպես նաև ընդհանուր Լոռու մարզի բնակիչները, բնակիչների համար ավելի մատչելի լինի այդ ծառայությունը, պլաստիկ վիրահատության ծառայությունը, թե Երևան գալու տրանսպորտային այդ խնդիրներն են վերանում այս դեպքում, թե այնտեղ մնալու խնդիրները, որը կան վիրացյունց հետո միշտ բժշկի հսկողություն ալնում։ Նախատեսվում է իրականացնել ավելի քան 70 տեսակի վիրահատություն։ Սարգիս Գոքորյան, Արմեն Շահբազյան, մարզպետարանի ժամ։ Շարունակում ենք թողարկումը։ Վրաստանի Հանրապետության Աջարիայի ինքնավար մարզի հետ համագործակցության շրջանակներում հերթական բարեկամական այցն է կատարվել Բաթումի։ Լոռու մարզից Աջարիա մեկնած 30 հոգանոց պատվիրակությունը ղեկավարել է Լոռու փոխմարզպետ Տիգրան Բադոյանը։ Պատվիրակության կազմում են եղել նաև Լոռու մարզպետանի կրթության, մշակույթի և սպորտի վարչության մշակույթի բաժնի պետ Արամ Ռևազյանը, Վանաձորի քաղաքապետարանի կրթության և մշակույթի բաժնի պետ Գագիկ Աղաբաբյանը, Վանաձորի Սուրբ Գրիգոր Նարեկացի եկեղեցու հոգևոր երգչախումբը։ Այցելության առիթները Աջարիայում հայկական համայնքի պետական գրանցման և Բաթումիում լույս տեսնող աղբյուր թերթի հիմնադրման 20-ամյակներն են եղել։ Պատվիրակության անդամները մասնակցել են մի շարք միջոցառումների։ Գլխավոր միջոցառման ժամանակ ելույթ է ունեցել Լոռու փոխմարզպետ Տիգրան Բադոյանը։ Նա կարևորել է հայ համայնքի և հայկական պարբերաթերթի մեծ դերակատարությունը Վրաստանում, հայապահպանության, վիրահայության շրջանում հայկական մշակույթի և ավանդույթների ամրապնդման գործում։ Բադոյանը նաև շնորհավորագիր և ուղերձ է հանձնել Լոռու մարզպետ Արթուր Նալբանդյանի անունից։
Լորու Մարսպետարանի հայկական կարմիր խաչի, ավստրիական կարմիր խաչի, ավստրիական զարգացման գործակալության նախաձեռնությամբ Լորու Մարսպետարանի նիստերի դահլիճում տեղի ունեցել հերթական աշխատանքային հանդիպումը՝ կառուցենք անվտանգ ու կայուն համայնքներ ծրագրի շրջանակներում։ Մասնակցել է նաև Լորու Մարզային Փրկարարական Վարչության սեյսմիկ պաշտպանության ծառայության համայնքների վարչակազմի շինարարական հասարակական կազմակերպությունների զանգվածային լրատվամիջոցների ներկայացուցիչներ։ Հանդիպման սկզբում ներկաներին ողջունել է Լորու փող Մարսպետ Արսեն Դարփինյանը։ Լորու Մարսպետ Արթուրն Ալբանդյանի և Վանաձորի քիմիական գործարանի աշխատակիցների վերջին հանդիպմանը ձեռք էր բերվել պայմանավորվածություն, որ կուտակված աշխատավարձերը կմարվեն։ Կարճ ժամանակ անց բանվոր ծառայողները ստացել են մեկ ամսվա աշխատավարձ։ Անցած շաբաթ Վանաձոր քիմպրոմի աշխատակիցները կրկին պիկետել են Մարսպետարանի շենքը, այս անգամ ոչ այնքան աշխատավարձի խնդիրը, որքան գործարանի փակվելու լուրերը, քանի որ գազի և էլեկտրաէներգիայի դիմաց պարտքերը հասել են աստղաբաշխական թվերին։ Լորու Մարսպետն ընդունել է երկու ներկայացուցիչի։ Մարսպետը նրանց է փոխանցել էներգետիկայի նախարարի պատասխանը, այն է մի քանի օրվա ընթացքում լուծել մեկ ամսվա աշխատավարձի խնդիրը, իսկ մինչև տարեվերջ կմարվի պարտքի առյուծի բաժինը։ Պարոն Մարսպետ, ասավ, ես կապվել եմ էներգետիկայի նախարարի հետ կրկին ու խոստացել է ինքը, որ ես մոտակա օրերս մի ամսվա էլ փող կտա։ Դեկտեմբերին է արդեն ըստ հնարավորությունների ավելի շատ, քան մի ամիս եթե կարենան, կտամ պարտքի։ Հաղթալայի լեռնահաստատուցիչ կոմբինատին պատկանող Նազիկ Պոչամբարը նախորդ տարվա նոյեմբերին ռեկուլտիվացվեց։ Ծրագիրն իրականացվեց Լորու Մարսպետարանի բնապահպանության վարչության և Եվրամիության կողմից ֆինանսավորվող թափոնների կառավարում ծրագրի համագործակցության արդյունքում։ Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատի նախկին Պոչամբարից հետո Հայաստանում երկրորդ անգամ փոստնական ծառատունք իրականացվեց Աղթալայի լեռնահանքային ձեռնարկության Պոչամբարի վրա։ Չգործող Պոչամբարի ընդհանուր մակերեսը 2 հեկտար է, որից 1 հեկտարը ցանկապատվեց և շուրջ 600 տարբեր տեսակի ծառեր տնկվեցին։ Այս աշխատանքի նպատակն է առաջին հերթին հասկանալ, որքանով կարելի է այս մեթոդը կիրառել չգործող և հողով ծածկված Պոչամբարների ռեկուլտիվացիայի համար և որքանով կլինի կպչողականությունը ծառերի, և նաև նպատակն է, որպեսի ծառերը իրենց արմատային համակարգով ամրացնեն այս հողի շերտը և թույլ չտան, որպեսի տակը գտնվող պոչը տարածվի քամու կամ ուրիշ բնական ազդեցությունների հետևանքով։ Ծառատունկից անցել է ուղիղ 1 տարի, այս ընթացքում Պոչամբարի տարածքում 3 անգամ կատարվել է ուսումնասիրություն։ Արդյունքները զարմացրել են մասնագետներին, տնկված ծառերն ապահովել են առավելագույն 96% կպչողականություն։ Մասնագետները հույս ունեն, որ Նազիկ Պոչամբարի տարածքում տարիներ անց կլինի կանաչապատ գոտի, իսկ Աղթալայի եկեղեցի այցելող զբոսաշրջիկների եկեղեցու բարձունքից կտեսնեն ոչ թե արտադրական թափոններ, այլ կանաչապատ տարածք։ Այսօր մենք նկատում ենք, որ շատ բարձր արդյունք ունենք, ու ասենք դա մեզ ոգևորում է։ Փաստորեն մենք խնդիրին լուծում տվեցինք, ստեղ ոչ միայն ասենք լանդշաֆտային ինչ-որ հարցեր մենք լուծեցինք, այլ նաև ինչ շատ կարևոր է, նաև ապագա սերունդների համար ինչ-որտեղ պոչերի պահպանության խնդիր կա, որովհետև պոչերից ոչ բոլոր մետաղներն ակորձվել և սա իր պոտենցիալով նույնպես տեխնացին հանքավայրը, չի բացառում ասենք մի 50-100 տարի հետո տեխնոլոգիան այս զարգանալով, այս տվյալ ասենք տարածքը ասենք հատվի որպես անտառ և տակի ընդերքը օգտագործվի։ Լորու Մարսպետարանի բնապահպանության վարչության պետը նշում է, որ այս ծրագիրը կարող է նախադեպ լինել և հաջողության դեպքում կարող է կիրառություն ունենալ մարզի մյուս Պոչամբարների դեպքում։ Բացի տնկված ծառերից մասնագետները նշում են, որ Պոչամբարի տարածքում կա նաև բնական վերաճ։ Այսինքն հողն էլ աստիճանաբար վերակենդանանում է և պարբերաբար մենք սնուցում ենք տալիս պարտանյութերի տեսքով, խնամվում է, ջրվում է, մնում է հոգատարություն լինի մեր բոլորիս կողմից, որպեսի մարդկային և անասունների ասենք գործնությունը ինչ-որ չխաթարի, տվյալ ասենք լավ բարի գործը։ Լորու մարզում այս պահին գրանցված 7 Պոչամբար կա։ Մերի Կոլոլյան, Արման Տիտանյան, Մարսպետարանի ժամ։ Շարունակում ենք թողարկումը և հաղորդման այս հատվածում համայնքային նորություններ։ 2012 թվականին Տաշիրի բժշկական կենտրոնի մանկաբարձագինեկոլոգիական բաժանմունքում գրանցվել է 251 ծնունդ։ Մեր այցելության օրը ծնունդների այս տարվա թիվը կազմում էր 238։ Ծնունդների թիվը տարվա ընթացքում խիստ տատանվում է, ինչը կապված է արտագնա աշխատանքի հետ։ Աշնանք գարնանը ժամանակահատվածը ծննդաբերությունը անհամեմատելի շատանում է, բայց ամառային ամիսներին շատ-շատ քիչ են, այսինքն շրջանում պատահել է նման ամիսներ եղել մինչև 7 ծնունդ, դա շատ փոքր թիվ է։ Մանկաբարձագինեկոլոգիական բաժանմունք թեև ապահոված է առաջին անհրաժեշտության սարքավորումներով, սակայն որոշ սարքավորումների կարիք կա։ Նման սարքավորումները շատ անհրաժեշտ, դա ասում ՍԻՊԱՊ, որը ոչ թե Տաշիրը չունի,
հաստատ ոչ մի մաս մարզում երևի չկա, բայց դա շատ լավ սարքավորում է, որը անհրաժեշտություն է նորածին վաղաժամ ծնված երեխայի համար։ Ոսկե հատի առաջնակը 2 օր առաջ է լույս աշխարհ եկել։ Փոքրիկն արդեն անուն ունի ու շուտով կհամալրի Չեչելյանների ընտանիքը։ Ես ծնունդով Վրաստանից եմ, ամուսնացած եմ ստեղ։ Որստեղ եմ ամուսնացած, բնականաբար ստեղ եմ ծննդաբերել։ Բուժհաստատություն ունի հատկապես նեղ մասնագետների կարիք, թերապևտ, վիրաբույժ, մանկաբարձ, գինեկոլոգ և այլն։ Կենտրոնի շենքի պայմանները տանելի են, սակայն որոշ խնդիրներ կան, թեպետ այն վերջերս նորոգվել է Վահե Կարապետյանի միջոցներով։ Շենքը նախատեսված է 180 մաճակալոնոց հիվանդանոց է, ընդամենը 40 մաճակալ է հիմա Տաշիրի բժշկական կենտրոնը ներառում, եւ այդ ամբողջ տարածքը, այդ ամբողջ մեծ հսկա շենքը էֆեկտիվ չէ։ Վերանորոգման ժամանակ դրենավորում է կատարվել, սակայն դա էֆեկտիվությունը իհարկե կա, բայց լիարժեք չէ, խոնավությունը պահպանվում է։ Հաստատությունն ունի մեկ շտապօգնության մեքենա, մնացած մեքենաներն արդեն 30 տարվա պատմություն ունեն և գտնվում են վատ վիճակում, հիմա դրանք գրեթե չեն շահագործվում, օրեկան կանչերի թիվն էլ այստեղ մեծ չէ, միջինը 10 կանչ։ Տարեկան կտրվածքով մոտ 3000 կանչ, ու կախված մեր մոտ նաև կապված արտագնա աշխատանքի հետ սեզոնայինը մի քիչ փոփոխություններ կան։ Բժշկական կենտրոնի տնօրենը հույս ունի, որ առաջիկայում կլուծվի կենտրոնի գլխավոր խնդիրը, հնարավոր կլինի բժշկական հաստատությունը համալրել անհրաժեշտ մասնագետներով։ Մերիկոլոլյան, Արման Տիտանյան, Մարսպետարանի ժամ։ Մոտ կորի գյուղախմբում նախորդ տարի մեկնարկեց արոտների բարելավման ծրագիրը և լորդում կառուցվեց 6 խմոց, վերանորոգվեց արոտներ տանող ճանապարհները։ Հատկապես խմոցների կառուցումը կարևոր նախապայման է անասնապահության զարգացման համար, ասում են գյուղացիները։ Արոտների բարելավման ծրագրով լորդ համայնքը ձեռք է բերել հնձիչ։ Նախորդ տարի մեկնարկած ծրագիրը շարունակություն է ունեցել նաև այս տարի, և ներկայում էլ հեռավոր արոտներում ընթացքի մեջ են խմոցների կառուցման աշխատանքները։ Դրա համար համայնքային բյուջեից տրվել է 6 միլիոն դրամ, դա կազմել է ամբողջ ծրագրի 30%-ը, իսկ մնացած մասը հատկացվել է պետության կողմից։ Արոտների բարելավման ծրագրի համայնքի կողմից ներդրման մի մասը հատկացրել է Հեյֆեր կազմակերպությունը, որը մոտ կորի ենթաշրջանի գյուղերում իրականացնելու է ծրագրեր։ Թե ինչ ուղղվածություն կունենան ծրագրերն առայժմ որոշված չէ, այդ նպատակով անցկացվում են համայնքային ժողովներ, որտեղ վեր են հանվում համայնքում առկա խնդիրները, քննարկվում են գյուղի զարգացման հեռանկարները։ Ծրագիրը ֆինանսավորվում է ԱՄՆ միջազգային զարգացման գործակալության կողմից։ Ծրագրի նպատակն է Հայաստանի 3 մարզերի՝ Սյունիքի, Վայոց ձորի և Լոռու մարզերի գյուղական համայնքներում բարձրացնել գյուղացիների զբաղվածությունը։ Ծրագրի շրջանակներում նախատեսվում է զարգացնել անասնաբուծությունը, մրգերի վերամշակում և գյուղական զբոսաշրջության զարգացում իրականացնել։ Ստացել ենք 2 հատ բելարուս, մի հատ հակավորող, մի հատ ընձիչ, մի հատ փոսխ։ Եթե ոչ լրիվ, կոնե ասենք 30-40%-ով օգնում ժողովրդին, հետն էլ գյուղներ ունի որոշակի տեխնիկա, որի շնորհիվ արդեն մեծ դժվարություններ չինում, կան էլ դժվարություններ, էլ տեխնիկա պետք է, բայց առաջին ոնց որ բավարարում ենք դրանով։ 2007 թվականին Մոտ կորի գյուղախմբի գրեթե բոլոր համայնքները մեծ վնասներ գրեցին աֆրիկյան ժանտախտ հիվանդությունից։ Անկված խոզերի դիմաց պետության կողմից գյուղացիները ստացան փոխհատուցում։ Շամոտում հիմա էլ խոզերի անկման դեպքեր են արձանագրվում, սակայն դա համաճարակ չի որակվում, թեպետ, ինչպես նշում է գյուղապետը, կրում է մասսայական բնույթ։ Պետական պատվերով նախատեսված բոլոր պատվաստումները կատարվել են, վստահեցնում է գյուղապետ Բաղի Իշվանյանը։ Դեռևս 2007 թվականի բռնկման դեպքից հետո մասնագետները խորհրդվեցին գյուղացիներին 5 տարի խոզաբուծությամբ չզբաղվել, սակայն գյուղացիները նորից ավելացրին խոզերի քանակը, նշում է գյուղապետը։ Հա, էլի կա։ Մեկ էլ տեսնեմ, մի 10 օր դադարեց, մի 10 օրից հետո նորից սկսվեց, հա, մեկ են մի թաղամարի, բայց որացես կանգ առել չի, համատարած կա։ Մեկ ամիս առաջ Ծառամ Գուգարաց թեմի առաջնորդ բարձրաշնորհ Տերսեփու հարքեպիսկոպոս Ջուլդյանի օծվեց եկեղեցու զանգակատան խաչնու զանգը, անցնող շաբաթ էլ վերաօծվեց Սուրբ Գևորգ եկեղեցին և իր դռները բացեց հավատավոր բնակիչների առջև։ Եկեղեցու վերակառուցման և կահավորման աշխատանքների բարերարությունը ստանձնեցին և ավարտին հասցրեցին Մոսկվայա բնակ Արթուր, Հովսեփ և Արտակի եղբայրները՝ Իհիշատակ Մելքոնյան գերդաստանի։ Գարնանը նախատեսվում է բարեկարգման աշխատանքներին ավարտին հասցնել։ Վերաուծման արարողությանը ներկային Տաշիրի տարածաշրջանի և Վանաձոր քաղաքի հոգևոր հայրերը, բարերար եղբայրներն իրենց ընտանիքներով, Լոռու մարզպետ Արթուրն Ալբանդյանը։
Թեմակալ առաջնորդը շնորհակալություն հայտնեց բարերար Մելքոնյան ընտանիքին եւ օրհնեց Արթուր, Հովսեփ եւ Արտակ եղբայրներին եւ նրանց ընտանիքներին եւ առի երախտագիտություն ընդերցեց նորին Սուրբ Օծություն Տեր Տեր-Գարեգին երկրորդ ամենայն հայոց հայրապետի օրհնության գիրը, որը եւ հանձնեց նրանց նվիրելով Սուրբ Աստվածածնի սրբապատկերներ։ Անցնող շաբաթ Վանաձորի Հովհաննես Աբելյանի անվան պետական դրամատիկական թատրոնի շենքում տեղի ունեցավ Սիրված դերասան, Հայաստանի Հանրապետության ժողովրդական արտիստ Հակոբ Ազիզյանի բեմական գործունեության 50 և ծննդյան 75-ամյակները։ Հակոբ Ազիզյանը լայն հասարակությանը հատկապես հայտնի է իր խաղացած կինոդերերով, որոնցից ամենահայտնին Երանոսն է հեղնար աղբյուր ֆիլմից։ Հանդիսավորությամբ նշվեց Հանրապետության ժողովրդական արտիստ Հակոբ Ազիզյանի ծննդյան 75 և բեմական գործունեության 50-ամյա հոբելյանները։ Հակոբ Ազիզյանը հայ ազգային դասական թատրոնի այն եզակի գործիչներից է, որոնց մատների վրա կարելի է հաշվել։ Նա եղավ և կա որպես անցյալ դարի 70-ական թվականներից մինչև օրս Հովհաննես Աբելյանի անվան պետական դրամատիկական թատրոնի հիմնասյուներից մեկը։ Հրաշալի դերասան, բեմի նվիրյալ, աղանդավոր, ինչ ասեմ, էլ բարև չկան ասելու, լավ բարև չկան ասելու այս մարդուն, ես մի քանի օր առաջ առիթ ունեցա արդեն նրան մի անգամ ասելու և գնացը խմելու։ Պարոն Ազիզյան, դուք Թատերական գործիչների միության բարձրագույն պարգև արտավազդը ունեք, արտավազդը երկրորդ անգամ չեն տալիս։ 50 տարի Հակոբ Ազիզյանը անմնացորդ նվիրեց իրեն Լոռում և Վանաձորում թատրոնի զարգացման գործին, կերպավորեց Լիրարքա, Ռիչարդ III Սունդուկյանական անմահ հերոսներ, մարմնավորեց Արբենին, Ժադով և բազում այլ ռուս և արևմտյան դրամատուրգների հերոսներ, սակայն երազանքների երազանքը, որ փայփայել է դեռ ռուսանողական տարիներից, մնաց անկատար։ Երազանքներ Համլետ խաղալը։ Ես ունեմ նկարներ, երբ որ ինքս ինձ ձևավորել եմ զգեստներով, երբ ընդամենը ուսանող և բոլոր մենախոսությունները պիես անգիր գիտեմ։ Այդպես էլ մենք մտավ խաղացանք, փորձեր արեցինք սեղանի շուրջ, ավաղ չշարունակվեց, ինչ-ինչ պատճառներով չխաղացի։ Հակոբ Ազիզյանը աշխատեց նաև թատրոնի տնորեն, ավելի շուտ դերասանի աշխատանքի զուգահեռ ղեկավարում էր Ստեփան Ավանի ժողովրդական թատրոնը դասախոսում մանկավարժական ինստիտուտում, իսկ 90-ական թվականներին էլ հիմնեց ու ղեկավարեց Երևանի կինո և թատերարվեստի ինստիտուտի Վանաձորի մասնաճյուղը։ Իդեպ Հակոբ Ազիզյանին լավ հեռանկարներ է սպասում նաև կինոյում, նրա խաղացած մի քանի դերերը նշանավոր իրադարձություններ համարվեցին կինոարվեստում, որոնցից թերևս հանդիսատեսի հիշողության մեջ մնացել է հատկապես Երանոսը հեղնար աղբյուրից։ Այն մի քանի ֆիլմերը, որտեղ նա նկարահանվել է, այդ ֆիլմերը ապրում են։ Օրինակ նույն հեղնար աղբյուրը։ Ես չեմ հիշում մի տարի, որ մի երկու անգամ տարվա ընթացքում հեղնար աղբյուրը հեռուստատեսությամբ չկայանա։ Եվ դերասանին, այո, այդպես է, ավելի շատ էկրանն է ճանաչում բերում, քան թատրոնը, բայց Հակոբի դեպքում կարծես թե ճակատագիրը ժպտացել է, և ես շատ ուրախ եմ, որ և դրավկան էր այսօրվա մեր դահլիճը, այդ ջերմ ընդունելությունը, եթե մեր դահլիճը այսօր 3 անգամ ավել հանդիսատես տեղավորեր, ապա այդ միևնույնը, այդ մեծ դահլիճը դարձյալ լեփլեցուն կլիներ։ Հոբելյանական հանդիսույթին ելույթ ունեցավ ու Հոբելյարին ոսկե հուշամեդալ հանձնեց Զորու մարզպետ Արթուր Նալբանդյանը։ Թատերական գործիչների միությունում Հոբելյանի նման կերպարներ շատ-շատ լինեն, որովհետև իրոք ինքը մեծություն է, մենք հպարտ ենք, որ ինքը լոռեցի է, մենք հպարտ ենք, որ մենք գրեթե ժամանակակիցներ ենք և կարողանում ենք ունկնդրել մեր վարպետին, և իրոք հպարտանում ենք բոլոր լոռեցիներս։ Ոսկե մեդալ հանձնվեց նաև մշակույթի նախարարության կողմից։ Այսօր յուրաքանչյուր դերասան, առավելյուս մեր Հոբելյարը, մեծ ավանդ է դնում յուրաքանչյուրիս մարդկային տեսակի պահպանման գործով, և դրանով իսկ լուծում է նաև կարևորագույն ազգապահպան ռազմավարական նշանակության խնդիր։ Եվ մեր Հոբելյարը հատկապես այս առումով միշտ շրայականորեն տարբերվում է մի կողմից իր մշտական խոհեմ ասպետական ինքնամփոփ կեցվածքով, մյուս կողմից մշտապես արդիական, մշտապես սուր և մշտապես պատրաստական նորարարությունների։ Հոբելյարին ողջունեց և դրամական պարգև հանձնեց Վանաձորի քաղաքապետ Սամվել Դարփինյանը, ողջունեցին և նվերներ հանձնեցին Գյումրու Սունդուկյանի անվան ազգային ակադեմիական, Երևանի համազգային թատրոնի, ինչպես նաև Պետրոս Ադամյանի անվան Թիֆլիսի հայկական պետական թատրոնի կողմից։ Նա ցանկացած թատրոն կարող է գնալ և գործել, և փակ աստծո, որ մնաց այստեղ։ Եվ գիտեք, թե ինչու մնաց։ Ես մի դրվակ պատմեմ, երբ Երևանից մտնում եք Լոռվա մարզ, այնտեղ ցուցատախտակ կա, Լոռվա մարզ։
Dacă am pui zăragărău, mi-e eritasat gărele. De bal la ala. E te tese. Instrumente ai de eritasat, dar cu ce pșațnelău ai tahtacă mihrașali eritasat. Uremăm, lorvan marți. Հոբելյանական երեկոն թատերական մի վար հանդես էր, որին մասնակցում էին թատրոնի ողջ ստեղծագործական կազմը, ներկայացնելով հատվածներ այն ներկայացումներից, որտեղ հանդես է եկել Ազիզյանը։ Երեկոյին շուք էին հաղորդում հորովել անսամբլը և կամերային երգչախումբը։ Այս հանդիսույթը ևս մեկ անգամ ընդգծեց, որ Հակոբ Ազիզյանը շարունակում է սիրված մնալ հանդիսականի, Վանաձորի մտավորականների և արվեստագիտ ընկերների կողմից։ Մերիկոլոլյան, Հրաչյա Պապինյան, Արման Տիտանյան, Մարս Պետարանի ժամ։ Սա մեր վերջին տեղեկատվություններ, եթերում լողում Մարսպետարին տեղեկատվության հասարակայնության հետ կապերի բաստի Մարսպետարին ժամհաղորդումն է ցտեսություն։Կարողանալով գրանցել հարկերի հավաքագրման բարձր տոկոս, համայնքապետարանները ի վիճակի չեն լիարժեքորեն կատարել իրենց պաշտականությունները։ Արդյունքում չվճարելով հարկերը, հարկատուները կորցնում են ավելի շատ։ Պատկերը կլինի հակառակը, եթե վճարեք գույքահարկը և հողի հարկը։ Վճարելով հարկերը, դուք տալիս եք ձեր երեխաներին հետաքրքիր և գունեղ մանկություն ունենալու հնարավորություն։